Հարգելի այնակիցներ, Հայաստանի ու Ադրբեջանի միջև ընթացող բանակցությունների փաստաթղթից սահմանների դելիմիտացիա, դեմարկացիա եւ ռեգիոնալ ապաշտարժապակման մասին դրույթների առանձնացումն ու զուգահեռ գործընթաց տանելը ամբողջությամբ զրոյացնում է այսպես կոչված խաղաղության օրակարգի յուրացումը։ Եթե պարզ խոսենք, ապա խաղաղության պայմանագիրն իր մեջ երեք առանցքային հարց էր պարունակում. սահմանների ճշգրտում, ճանապարհների բացում, ապաշտարժապակում եւ Արցախի հարց։ Արցախի հարցը Հայաստանի իշխանության լուր համաձայնությամբ Ադրբեջանը փորձեց լուծել ռազմական ճանապարհով։ Իսկ մյուս երկու դրույթների շուրջ ստեղծված հակասությունները փորձում են լուծել դրանք պարզապես հիմնական փաստաթղթից հեռացնելով։ Ինչ է ստացվում։ Մի կողմից ընդնանում են բանակցություններ բարի ցանկությունների ու մաղթանքների մասին փաստաթղթի մասին, որը Հայաստանի իշխանություններն իշխոր փորում փորձելու են թանկ ծախել հասարակության վրա, իսկ զուգահեռ իրականությունը բանակցությունների անկյունաքարային հարցերի վերաբերյալ կա փակուղային իրավիճակ։ Սա նշանակում է, որ մեր տարածաշրջանում այդպես սպասված ու չարչակված երկարաժամկետ խաղաղության ու կայունության մասին պետք է պարզապես մոռանալ։ Իշխանությունը մի օր ըստ քաղաքական նպատակահարմարության խոսում է խաղաղության մոտ լինելու մասին, փափուկ բարձ դնելով հասարակության գլխի տակ, մեկ այլ իրավիճակում ստիպված է խոստովանել իրականությունը, խոսում է խաղաղության գործընթացի տորպեդավորման կամ գործընթացի վտանգավորության մասին։ Խաղաղություն բառը երբեք այսքան ոչնչացված չէր եղել։ Մի կողմից միջազգային դերակատարների լռությունը, մի կողմից Ադրբեջանի ագրեսիվ դիրքավորումը, մյուս կողմից շարունակ ստեր ու կեղծիքներ հայաստանյան իշխանության կողմից, որոնք անընդհատ իրենց հետ նոր մարդկային և տարածքային կորուստներ են բերում։ Հայաստանի տարածքային ամբողջականությունն ինքնիշխանությունն նախադեպ բռնաբարության է ենթարկվում, իսկ իշխանությունը շարունակում է պնդել, որ պետք է պարզապես թուլանալ և հաջորդ ստանալ։ Այս իշխանությունը հասարակությանը ոչ թե խաղաղության, այլ երկրի փլուզման համակերպման է տանում։